Հար երեկո ձեզ հարգելի դիտողներ, աշխարհասփյուռ մեր ժողովուրդ, հայրենաբնակ, արցախահայեր, ջավախահայեր և հայահայեր, նաև մեր բարեկամներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ուրեմն, ինչպես ձեզ խոստացել ենք, ամեն հինգ շաբթի, Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության կենտրոնական գրասենյակից ձեզ եմ ներկայացնում կուսակցության կենտրոնական գործադիր կոմիտեի տեսակետները ընթացիկ քաղաքական և այլ իրադարձությունների վերաբերյալ վերլուծական որոշակի նյութ հետարվում, ասվում է նաև այն տեսակետները, որոնք մենք բաժանում ենք տվյալ ընթացիկ պահի մասին, նաև վերլուծության հիմքի վրա ախտորոշում ենք իրականությունը, սա քաղաքագիտության մեխանիզմ է, վերլուծական, և որոշակի անխատեսումներ ենք անում, ձեզ քաջայդնի մեր սիրելի Հայկ Սուկյասյանի հետ միասին աշխատանքային որպես կոնկրետ խումբ, կրկնեմ կուսակցության տեսակետը նրա գործադիր կոմիտեի տեսակետը ներկայացնելու համար, որով մենք քննարկում ենք, իմի ենք բերում, և այլն և այլն, սա աշխատանքային մեր խոհանոցն է։ Հիմա պիտի ընդգծենք յուրաքանչյուրս, որ աշխարհում տեկտոնական, ստորջրյա, հոսանք հիշեցնող հզոր քաղաքական, տնտեսական, մշակութային, ռազմական հոսքեր են անցնում, պարզ է, որ այդպիսի օվկիանոսում ուրեմն նավեր են բախվում, նավակներ են գործանվում, պետություններ են ծնվում, պետականություններ անում և դժբախտաբար նաև չքանում են որոշակի ժողովուրդներ, էթնոսներ, նրանք, ովքեր հոգնել են, ովքեր գիշեր ցերեկ զբաղված են քննադատությամբ, մազոխիզմով, ովքեր չեն կարողանում անցյալի հոսքերի մեջ տեսնել ներկան և կանխատեսել ապագան։ Նաև ասեմ, ծնվում են նաև նոր էթնոսներ, նոր ժողովուրդներ, այնպես ինչպես մարդու կենդանի օրգանիզմ, օրինակ, և պետություններ են ծնվում։ Մեր աչքի առաջ դուք տեսնում եք աշխարհում այնպիսի ուրեմն ռուսական ներխուժման արդյունքով Ուկրաինա այնպիսի գործընթացներ են, որոնք կարծում եմ, որ գոնե առնված են Միացյալ Նահանգներ, Ամերիկա, այսինքն աշխարհամաս, Եվրոպա, դրանից ընկած Եվրասիական Տափաստան, ռուսական ուրեմն Արևելք, Սիբիր, Հեռավոր Արևելք, Չինաստան և այլն, ուրեմն այս կոնֆլիկտը իր ազդեցությունն է թողնում և որոշակի պարտավորություններ ուրեմն դնում յուրաքանչյուր ժողովրդի առաջ։ Ես ասեմ, որ այս պայմաններում գործում է հայկական հին խոսքը, որ ջրում խեղդվողի փրկության գործը առաջին հերթին այդու ջրում խեղդվողի գործն է, ուզում է, տեսնում եք խեղդվի, ուզում է փրկվի, երբեմն տեսնում եք, որ նաև օգնում են խեղդվողին, թույլին, նաև ուժերին համակրում են, ուժերին օգնում են, պաշտպանում են և ցանկանում են, այսպես ասած, առողջություն։ Դուք տեսնում եք աշխարհի համակրանքը դեպի ձևավորվող արագ համախմբված ուկրաինական ժողովրդին և ուրեմն նրա հերոսական դիմադրությունը իր երկիր ներխուժած ոսկե հորդաներին, դրանք լինեն տանկային շարասյուներ, դրանք լինեն ձիևի երամակներ կամ ուղդերի քարավաններ։ Հիմա ասելիքս ինչ է, ասելիքիս իմաստ հետևյալն է, այս համաշխարհային Սոդոմ Գոմորի մեջ մենք որպես հայություն համաշխարհային և որպես Հայաստանի Հանրապետություն, գումարած Արցախի Հանրապետություն, պետք է կարողանանք առաջին հերթին ինքներս մեզ ոտի վրա մնալ, այլապես
այդ հզոր խորշակները մեզ կջնջեն, կտանեն, այնպես ինչպես 1915 թվականին խորշակը տարավ, ուրեմն հայության հայրենիքը և նրա ստվարնի հատվածի։ Հիմա իմ ասելիքի մասն այն չի, որ մենք վախենանք, ուրեմն սարսափենք և այն և այն, բայց իմ ասածի իմաստը այն է, կուսակցության տեսակետը, որ մենք մեր առաջին հերթին պարտավոր ենք մեր խնդիրները հասկանալ, կորովի գալ, հաղթարել ներքին երկպառակտվածությունը և շարունակել մեր երթը դարերի խորքը, իսկ որ կուսակցության տեսակետով ասեմ, այն է, որ շարժվենք դեպի առաջագործություն, մեր ժողովրդի, եթե ուզում եք ազգային գաղափարախոսության, հենց փիլիսոփայությունն է, հենց առաջագործությունը և կուսակցության պաշտպանած տեսակետը։ Ուրեմն առաջին հերթին անդրադառնանք մեր հարցերին։ Դուք գիտեք, որ 30-40 տարիների ընթացքում ես նկատի ունեմ այսպես կոչված Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի, նախագահների սրանից հետո ես միշտ կոչել եմ այսպես կոչված, որտեղ չստեղծեցին մի Հայաստան, որտեղ հայությունը կհամախմբեր, ազատ, անկախ և երջանիկ կյանքով կապրեր կամ տանելի կյանքով։ Նախագահներ ստեղծեցին դժողքի կյանք Հայաստանում, ծնեցին գողապետություն, ուրեմն ծնեցին մի բանակ, որ ըստ էության, եթե համեմատեք, հսկայածավար Ռուսաստանի փոքրիկ մոդելն է հիշեցնում, սա պիտի նկատի ունենանք, մի հսկա գողապետություն իր պարագլուխով և Հայաստանում գողապետություն երեք պարագլուխներով, որքեր եղել է, և պատերազմում պարտված մի ժողովուրդ իր ընտրած իշխանություն, որը համար ջանքերով փորձում է ջրի երես մնալ և Հայաստանի Հանրապետության նավը չթողել խորտակվելու։ Վստահ եմ, որ այդպես չի լինելու, բայց զգուշացնում եմ, որ դա կարող է լինել։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ուրեմն նկատի ունենանք, որ Հայաստանում ստեղծվել է տնտեսական մի համակարգ, որը նախկին մարքսիստական տերմինով, որը հասկանալի է նաև մեր ժողովրդին, ըստ էության բնութագրում է որպես աշխարհական կապիտալ, երբ տոկոսը տոկոսը բերում, փողը փողը բերում, բայց տնտեսական ակտիվությունը, ներքին տնտեսական ուժերը, արտադրողական ուժերը զարգացած չեն, նման երկրները որպես կանոն կախված են արտաքին ներկրումներից և ուրեմն ենթակայեն առավել քան միջազգային իրադրության կոնյուկտուրային։ Հայաստան դժբախտաբար այդպիսի երկիր է, սա աշխարհական կապիտալի հայրենիք է, ցավոք, և ոչ արդյունաբերական բարձր մշակույթի երկիր, այսօրվա մասին է խոսքը, սա ռաբիզի, գողական բարքերի, դժբախտաբար հոգեբանական ընկճվության մի միջավայր է, որտեղ հասարակությունը պառակտված է, մի կողմում ժողովրդի ապրելի զանգվածն է, մյուս կողմում շատ քիչ թվով ուրեմն թալանչիներն են, գողերն են, բառացիորեն, ովքեր պետական սեփականությունն են գողացել, ովքեր սպանությունները և այլ ճանապարհով, դուք գիտեք, հարստացել են, ոճիրներ են գործել և որոնց արդյունքով թուլացած Հայաստանը ճախճախվել է պատերազմում, 30 տարի մսխվել է։ Այն տեսակետը, ինչ որ ասում էր Չարենցը ժամանակին, որ ով հայ ժողովուրդ քո փրկությունը քո միասնության մեջ է, կարծում եմ բովանդակություն արմատապես փոխել է։ Դուք, ես վստահ եմ, որ գողապետության գոնե երկու նախագահների հետ չեք կարող ազգային միասնություն ունենալ, այսինքն այսպես ասեմ, եթե մենք անում ենք մեր հայրենակից արցախահայերի ահռելի բազմությանը, ուրեմն որ մեզ հետ նույնն է, որևէ տարբերություն չկա, ուրեմն չեք կարող ուրեմն Ղարաբաղյան կլանի հետ նույնականանալ, հետևաբես սա պիտի պատմության ասպարեզիտ չքվի, ճնշվի և պատժվի, պատիժը նկատենում օրենքի ողջ խստությունը, օրենքի երկրում, օրինական երկրում, որտեղ իրավունք գերակա է, բայց դուք տեսնում եք, որ այս հատվածը, որը գործում է ռևանշիզմի 5-րդ Չարասյան կանոններով,
մեր երկրին համքից չի տալիս։ Որոնում են անընդհատ պատրվակներ երկրի կայունություն խախտելու համար, ինչու, որտեվ անկայուն երկրում է, որ դատական համակարգը կարող է դեմ գնալով մխիտար գոշի լուսավոր ուրեմն գաղափարներին, իրավական նորմերին կարող է շարունակել ոչ միայն գողոպուտը թաքցնել, այնև խոխորտալ։ Այստեղ ուրեմն համեմատչան բան ունեմ, դուք տեսեք Ուկրաինայի դիմադրության կարողությունը, նրա զինվորականության ճիշտ ստրատեգիական և տակտիկական մտածողություն նկատի ունեմ, և հիշեցեք Արցախյան պատերազմում ճարպակալած ռազմօրգանոր հայ գողապետության գեներալիտետի աշխատանքի արդյունքը, որը բերեց մեր հայրենակիցների ահռելի մասի կամ մահվան, կամ գերեվարման, կամ հաշմանդամության, տասնյակ հազարից ավելի, և վերեց մեր հայրենի երկրի ահռելի մասի կորստին։ Մեղավոր ամբողջությամբ սրանք են, որոնք ինձ կասկածի տեղիք են տալիս, ասելու, որ գողապետական իրականության պայմանավորված ստրկահաջող այս զանգված ըստեղության պատերազմում գործեց իշա Ռուսաստանի շահերի, և այդ բանակը ես նկատի ունեմ, որ վերնախավի մասին է խոսքը, բացառապես, ուրեմն գործեց որպես ռուսական բանակի մասնաճյուղ, որը դատապարտված էր պարտություն կրելու, և նա կատարեց Լավրով կոչվածի հրամանը։ Դուք հիշեք, սեպտեմբերի 28-ին նա Լավրովի կամ 29-ին ելույթ ունեցավ հեռուստատեսությամբ, և հրահանգեց 2+5-ը պետք է կատարվի, այս շրջանները պիտի վերադարձվեն, և գողապետության գեներալիտետը փայլուն կերպով այս խնդիրը կատարեց, որի վերաբերյալ դուք հիշեք, որ խոստովանություն կատարեց նաև սրանց գլխավոր հրամանատարը, Շոյգուն, որի մասին բացադրություն տվեց նաև ռուս հայտնի քաղաքագետ, փիլիսոփայական գիտությունների դոկտոր, ուրեմն Կարասինը, որը բազմաթիվ գրքեր ունի գրած գեոպոլիտիկայի վերաբերյալ, երբ ամսի 9-ից հետո, 10-ին կամ 11-ին, Facebook-յան մի ասուլիսի կլիպի ձևով տարածեց և շնորհակալություն հայտնեց Ռուսաստանի ռազմական հետախուզությանը և ՖՍՊ-ի, ուրեմն ֆեդերալ ծառայությանը շնորհակալություն, որն ասեց, որ նա փայլուն օպերացիա կատարեց, ուրեմն Արցախում պարտության մատնելով հայկական բանակի, ուրեմն մեր դաշնակիցը կազմակերպեց դաշնակցային պարտականության փայլուն կատարումը հայ գեներալիտետի ձեռքով, և դա Արցախի մեր ճախճախումն էր, նպատակը մեկ էր, տեղավորվել Ստեփանակերտում, և նա տեղավորվեց, ահա այստեղ է, որ հայ մուտաններից մեկը, Գուրգինով կոչվածը, աշխարհումը հայտարարեց, որ Ռուսաստանը չէր կարող թույլ տալ Արցախում հայերի հաղթանակ, որովհետև դա կնշանակեր Ռուսաստանի քայքայում, իսկ տարիների հեռվից արդեն ուկրաինական ներխուժումից հետո կարող ենք փաստել, որ շատ իմաստ ուներ արմյաշկա մուտանտը այդ փաստը արձանագրելու, որտեղ ըստեղության Ռուսաստան այդ գործողությամբ տեղավորվելով ռուսական բանակը Հայաստանի ճախճախման, իր դաշնակցի ճախճախման շնորհիվ տեղավորվելով Լեռնաշխարի հայկական արևելյան հատվածում, ապահովեց թիկունք Կովկասը, Անդրկովկասը այսօր անվտանգ է այն պարագայում, երբ ռուսական զորքերը ներխուժել են Ուկրաինա։ Պարզ է Գուրգինովի ասածի ստրատեգիական իմաստը, և սա հայ է, այսպիսի հայերը ուրեմն հայ ժողովրդի համար գոյություն չունի, դա հայ չի։ Ռաֆայել Բատկանյան սրանց անվանում էր արմյաշկետ, ուրիշ ոչինչ։ Ինչ էր ասում Ռաֆայել Բատկանյան, նա ասում է, որ հայը նա է, ով պայքարում է Հայաստանի ազատության և անկախության համար, ուրիշ ոչինչ։ Դուք հասկանում եք, որ այս բանաձևի մեջ չի կարող լինել Թաթարստան, Բաշկորտոստան, չի կարող լինել Յակուտական Սախան, չի կարող լինել նույնիսկ
չուկչիների հերավոր արերը, կը չի կարող ունենալ, որտեղ մշակութապես քաղաքտորեն այս հատվածը մեզնից անսահմանորեն հեռու է։ Հիմա ես չեմ ուզում խորանալ այս հարցի մեջ, ինքնին պարզ է ամեն ինչը, պարզ է հատկապես արժանապատվություն ունեցող հայի համար, իսկ ստորակարշի համար այս բոլորը ցավակին և վտանգավոր մտքեր են։ Իսկ դրանց դուք տեսնում եք էկրաններին, ուրեմն հյուրընց իմաստուն տեսքերով, չգիտեմ ինչով։ Հիմա այս բոլորը ինչի համար եմ ասում այսօր, ասում եմ հետևյալի համար, բոլոր դեպքերում հասկանալի է, որ Հայաստանի տնտեսական վիճակ աշնանը պրոբլեմներ ունենալու, առաջինը ես նկատում եմ Պարենի, որի մասին խոսել եմ, Պարենի ապահովման խնդիր, ինչու, որովհետև 30 տարիների ընթացքում ոչ թե ուրեմն Հայաստանի Հանրապետության շատ սակավահող տարածքն է մշակվել, իսկ մենք պարտավոր էինք դա մշակել նրա ամեն մի հողակտորը, նույնիսկ ժայռերի վրա ցաներ շատ բաներ, դուք գիտեք, որ Մեղրի տարածաշրջանում հենց քարերի մեջ է հայկական նուրը, քարերի մեջ է թուզը, քարերի մեջ է խաղողը, և դա աշխարհում լավագույնն է, որտեղ հայկական քարը ծնում է հաց, նուր, թուզ և այլն և այլն։ Ուրեմն մենք դա չունենք, ամբողջ երկրի ուրեմն տարածքի գյուղատնտեսական մշակման իմաստով, դրա փոխարեն ինչ ունենք, մենք ներկրել ենք Կուբանից, Ստավրոպոլից և այլ Ռուսաստանի տարածներից հաց, տոմատ, պատկերացնում եք Հայաստանում լոլիկի արտադրության հայրենիքում, խաղի արտադրության հայրենիքում շուկան ողողված է Ռուսաստանից ներգրած նման ապրանքներով, նույնը վերաբերում արևածաղկի սերմին, Ուկրաինայից ներկրված հաց, օղի, արաղ, օղի, ոդկա, և այսպես նորից Հայաստանը խաղողի հայրենիքում շուկան լցված է բառացիորեն ուրեմն ռուսա-ուկրաինական արտադրության ոդկայով։ Սա նշանակում է մենք այն ժողովուրդը չենք, որ պետք է որ լինեինք ըստ Արտաշեսի պատգամի, Տիգրանեձի, այլ մենք վաշխառուների մի համախումբ ենք, որոնք սեղանի վրա մեծ-մեծ կխոսեն, բայց հայրենի երկիրը չեն ծաղկեցնի միշտերը։ Դուք պիտի գիտեք, որ հազարավոր տարիների ավանդույթ խոսքը կա, որ ինչ է հայը, ով է հայը, հայը քարից հաց քամողն է, այսպես մեր Քարաստանում Վարենի պրոբլեմը մշակման իմաստով պրոբլեմ է։ Հիմա պարզ է յուրաքանչյուրիս, որ այս պատերազմը արդեն կան նաև կանխատեսումներ, որ ուկրաինական ճգնաժամը տևական է լինելու, ճիշտ է, որ այսօր ասում են ուկրաինացիները խորտակել են Սևծովի ռուսական ռազմածովային նավատորմի ամենակատարյալ Մոսկվա ուրեմն հածանավը, թե ավիագիրը, ուրեմն սա շարունակվելի է, որտեղ նրանք են պատասխանելու, նաև ես հասկանում եմ, որ Ուկրաինան չի նահանջելու, ուկրաինացիները չեն նահանջելու, որտեղ Ոսկե Հորդայի կողմից դրված է խնդիրը, որ ուկրաինացի ժողովուրդ չկա, Ուկրաինան են Ռուսաստանի շարունակություն տարածքն է, ժխտվում է էթնոսի գոյությունը, քաղաքագրության գոյությունը, դա նույնն է, ինչ որ Թալիատներ ասում, հայկական խնդիր չկա, որտեղ հայեր չկան, թուրքերը հասան իրենց խնդրի կատարմանը, ես հույս ունեմ, որ Ուկրաինայում համաշխարհային համայնությունը չի թույլ տա այդ կոգնի ուկրաինական ժողովրդին, թեկուզ Ուկրաինայի արտաքին քաղաքականությունից 30 տարիների ընթացքում ես գոհ լինելու որևէ հանգամանք չունեմ Հայաստանի հանդեպ, բայց բոլոր դեպքերում այսօր այստեղ վճռվում է համաշխարհային քաղաքական խնդիրը, ինչպես Միացյալ Նահանգների նախագահներ ասում, ժողովրդավարության և ավտոկրատիայի խնդիրը, ես կավելացնեմ, նաև էթնոկրատիայի խնդիրը, էթնոկրատիա և որևէ ցեղ, ասենք Ադրբեջանում, որևէ համախումբ, ինչպես Վրաստանում, իրեն ներկայացնելու որպես պետականակիր ժողովուրդ, յուրացնում է դեմոկրատիայի գաղափարը, և դեմոկրատիան սեփականաշնորհելով այլ ժողովրդներին զրկում է էթնոկրատիական ուրեմն այդ մանիպուլացիայով, բովանդակազրկում է դեմոկրատիան և ստեղծում է էթնոկրատիա,
պարոն Բայդենին պետք է հիշեցնել, որ ուրեմն այս տարածներում ոչ միայն կա ավտոկրատիա, այլ կա ավտոկրատիա գումարած էթնոկրատիա։ Ինչ այլոց ասեմ, որ երեք կամ առաջի օրը մարդու իրավունքների հարցի կապակցությամբ Միացյալ Նահանգներում հրատարակվել է փաստաթուղթ, որտեղ հենց Ադրբեջանը դիտվում է որպես ավտոկրատիա, և դրա ենթատեքստում նաև այն ոչռագործությունները, որ ադրբեջանական բանակ կոչվածը կատարվել է ոչ միայն իրենց ժողովրդի հանդեպ, այլ հիմնականում նաև Արցախի հռչակատուն հայ ժողովրդի նրա մշակույթի հանդեպ։ Այս բոլորը իմիջիայլոց ասեմ ռուսական թույլտվությամբ է եղել, բոլոր նրանց, ովքեր ռուսականության հոգեկան տվայտանքների մեջ են։ Հա, ուրեմն ես, բայց նորից վերադառնանք մեր հայրենիք, ասեմ վերջացնեմ։ Ես կարծում եմ, որ կառավարությունը, Հայաստանի և հայ ժողովրդի կենսունաբուժերը ջանքերը պիտի գործադրեն Հայաստանի ամեն մի թիսողը, ուրեմն դարձնեն մշակելի, ջրի ամեն կաթիլը, որը վիշապը կերել է գողապետության, դուք գիտեք, որ այդ հիդրոկայանները փոխել են ջրազուրկ Հայաստանի գետերի հունը, հսկայական անապատներ են գոյացրել և այլն։ Վճռական միջոցներով, ես կասեի դիկտատորական միջոցներով, ջուրը և այլն Հայաստանում այս ամռանը պետք է տրվի ուրեմն ֆերմերներին, նոր ստեղծված գյուղատնտեսական տնտեսություններին, նաև մեր ժողովրդի ամենաչարքաշ, խեղճ ու կրակ այն հատվածին, որ գիշերցերեք հանապազորի հարցը վաստակում է մի կտոր հողի վրա գիշերցերեք աշխատելով։ Բոլոր դեպքերում իմ քաղաքագետի ասածը և բուսակցյան տեսակետը մեկն է. Հայաստանում աշնանը բարենի սուր պրոբլեմ չպտի լինի։ Ասեմ ինչու, նորից կրկնեմ, հա, ուրեմն որտև Ուկրաինայից և Ռուսաստանից հնարավոր չի լինելու նույն քանակությամբ բարեն տեղափոխել Հայաստան։ Ես գիտեմ քաղաքագիտականին բնազդը, նյուխը, ինչպես ասվում է ուրեմն հյուսիսում, հուշում է, որ անշուշտ Միացյալ Նահանգները հայ ժողովրդի նորից ձեռք կմեկնեն հումանիտարի իմաստով այնպես, ինչպես միշտ են ձեռք մեկնել։ Ցեղասպանության օրերին հումանիտարի մասին է խոսքը, առաջին հանրապետության տարիներին, վերջին այս անկախության տարիներին, գողապետության շրջանում, բայց պետք է նկատի ունենանք, որ Վրաստանում կարող է ճանապարհի հարցը պրոբլեմ դառնալ, մենք չգիտենք, թե ոսկե հորդայի հորդամերը դեպի ուր են շարժվելու, կամ ինչ հինգերորդ շարասյուն ինչպիսի ուժ ունի այս երկրում, իսկ Իրանի ճանապարհը խնդիր ունի, որտեղ Միացյալ Նահանգները այդուհանդերձ դեռևս ուրեմն Իրանի հետ մեծ խնդիրներ ունեն, և այդ երկիրը ինքը պատժամիջոցների ուրեմն շղթայի մեջ է։ Մենում է մեկը, ես հիմա ասում եմ, որ վաղը գորգորոտ չլնի, ոռնոտ չլնի, որ ես ինչ վիճակ է, մենք չունենք և այլն, մենք ունենք հայրենիք, մենք ունենք հողատարածք, մենք ունենք քարեր, քարը Հայաստանի բրենդն է, բազմատիվ անգամ ասել են, որի վերամշակումը կարող է միլիարդների օգուտ տալ, վերադարձեք, կազմակերպեք, կբեք ձեր հողի, և մենք կունենանք այն, ինչ որ բոլոր դեպքերում թեթև կանցկացնենք այս պրոբլեմը, նաև գյուղատնտեսության համար պիտանի բավականին տարածքը նաև Արցախի այն հատվածում, որտեղ դեռևս մեր ժողովրդի իր բնիկ հատվածն է, ուրեմն ապրում և արարում։ Այսքան այս մասին, ուրեմն ասելիքիսի մասն այն է, որ վաղը չսկսվի մի նորից կրկնեմ հայկական սովորական ող հիմա էլ սննդի և այնի կապակցությամբ։ Պրոբլեմները բարդ է լինելու, բայց եթե մենք երկիրը վերամշակում ենք, այդ բարդությունը չի լինում։ Հիշեցնեմ հետևյալը, որ Իսրայելի մշակվող տարածքը բարեկամներ, ովքեր որ չգիտեն, ընդամենը 22,000 քառակուսի կիլոմետր օգտագործելի տարածքը, մնացած անապատային մասը դեմոնի միջուկային կենտրոնն է, որտեղ ոչինչ չի աճում, բացի ավազը, ուրեմն սա նկատի պիտի ունենաք, այնպես որ փաստարներ հանչամեք, բայց դուք գիտեք, որ Իսրայելում լոլիկի տեսակներ են մշակվել, որոնք հարկերով բարձրանում են, առաջին, երկրորդ, երրորդ, և լոլիկը բերք է տալիս բազմատիվ ձևերով։
մենք ունենք գյուղատնտեսական ակադեմիա, որտեղ իրավաբաններ են արտադրվում, մենք ունենք ինժեներական բուհեր, որտեղ ես ենթադրում եմ պոլիտեխնիկում էլ հավանաբար իրավաբանների եւ տնտեսագետների ֆակուլտետներ կլինեն, բայց ինժեներական ուրեմն մասնագիտացումներ նույնեղ վիճակում կլինեն. Օրինակ ասեմ, որ իմ ունեցած տվյալներով քարաշատ, քարահարուստ Հայաստանում ուրեմն քարի վերամշակման ամբիոններ եւ ֆակուլտետներ տեղի արդյունքս չունեն։ Ժամանակին մենք ունեցել ենք քարով զբաղվող գիտահետազոտական ինստիտուտներ, այս բոլորը գողապետության շրջանում կերել են, պատկերացնում եք, այս բոլորը պիտի վերևանվի, այստեղ բլեֆը, ինչ ասեմ, հա, երեսպաշտությունը սուտ խոսել ոչ մեկին օգուտ չեն տալիս, եւ այսպես կարելի է շարունակել, կարելի է շարունակել, նաեւ ասել նաեւ որ ակադեմիայի փիլիսոփայության, քաղաքագիտության եւ իրավագիտության ֆակուլտետ ինստիտուտում, որ հզորագույն մտավոր պոտենցիալ է ունեցել, եւ դուք գիտեք, որ վերջի շրջանում ղեկավարությունը համառ դաժան մրցակցային պայքարում փոխվել է, հիմնականում արտադրվել են քրեական իրավունքի մասնագետներ, պարզ է ինչի համար, որտեղ քրեական իրավունքի մասնագետները եւ սուտ սոցիոլոգները, զեղծարար սոցիոլոգները, ուրեմն մեծ փողեր են աշխատել, և այսպես ուրեմն կարելի է շարունակել տարբեր, բայց ես կանով այս մասը վերջացնենք, անցնեմ հաջորդ հարցի, այսինքն մենք ինչ ունենք, ես կառավարությանն եմ դիմում, ça նաև գուսակցության տեսակետն է, շտաբ կարգով արտակարգ միջոցներ ձեռք առնել, ուրեմն գյուղատնտեսության, բարենի, գիտության և այլնի ոլորտներում ռացիոնալ իմաստով կազմակերպել աշխատանքը, ընդ որում կարող եմ նաև ձեզ ուրախ բան ասել, նույն սոցիոլոգ, բանի, փիլիսոփայության, քաղաքագիտության եւ այլն, էլ այսպես իրավունքի ինստիտուտը շատ արագ վերակառուցվում է, եւ մենք մի քանի ամիս հետո կունենանք Հայաստանում ի վերջո ակադեմիական ուրեմն ուղեղային կենտրոն, որտեղ ամեն ինչ կլինի, բայց քրեական իրավունքի մասնակետ չի լինի, արդադրվող, որ ինչու եմ ասում, որովհետեւ դուք տեսնում եք սրանց արածը, ուրեմն պարզվում է, սրանք նախատեսում են, որ Հայաստանը մի 40,000 տարի պետք է հանցագործ միջավայր լինի եւ քրեականի մասնագետները, գրագետ եւ կիսագետներ, գրագետներ շատ պետք է լինեն, որ շատ փող աշխատեն, որ այս բոլորը այս ինստիտուտը վերջացել է, այս ինստիտուտը անցնում է իր ուրեմն նախագահության կողմից ծանրված կառավարության քաղաքական ենթատեքստում իր ֆունկցիաների կատարմանը, մենք ես ենթադրում եմ 5-6 ամիս հետո կունենանք նրա առաջին վերակառուցված, այսպես շագերտներում ասած, մտային արտադրանքներ եւ այլն։ Հիմա սա այսպես, ուրեմն դուք գիտեք, որ մեզ համար խաղաղությունը պարզ է այս խնդիրների համար եւ բանակ վերակառուցման, կիստ վերակառուցման, իր մոդելի ընտրության վերազինման հարցունի, այս պայմաններում Հայաստանին օդու ջերի պես պետք է խաղաղություն, այլապես մենք մեր պետականության նավը կխորտակենք մանավանդ աննորմալ շարժումներից, որովհետև մենք իրականում չունենք այն դաշնակիցը, դուք տեսակ, որ ՀԱՊԿ-ը կոչվում, և Ռուսաստանը, որը 20 թվականի աշնանը մեզ օգնեց, որպեսզի մենք լավ պարտվենք հոգուտ Ադրբեջանի և ինքը տեղավորվելու համար։ Հիմա ես էլ, եթե կներեք բարի համար, եթե որևէ ավանակ կա աշխարհում մեկ և նորից գբրկտացնի ուրեմն թուրքական գործոնը մեր պարտության հետ կազմակերպման մեջ, չարաչար սխալում, ոճրագործ է, Թուրքիան հրավիրվել է այդ աշխատանքին մասնակցելու Ռուսաստանի կողմից, հրավիրվել Անդրկովկաս, որպեսզի հետո նաև ապուշների համար բացադրվի, որ ուրեմն մենք պարտվեցինք, Հայաստանը պարտվեց, որտեղ Ռուսաստանը շատ թույլ էր, իսկ Թուրքիան ուրեմն պետք է որ այդ տարավոր իր ոճերը գործեր, այսինքն ձեռի հետ նաև Թուրքիայի հետ առանձնապես պատմական և այլ լարված հարաբերություններն ավելի լար են ռուսական սայլին հավերժորեն կապելու համար։ Հիմա այստեղ մի բան եմ ուզում ասել, իմ ասածի մեջ որևէ թշնամանք կարծում եմ չկա, և չեք էլ կպցնի,
Եթե կկպցնեք, դա ձեր գործն է, ես ոչ մի բանից չեմ խոսակում, ուրեմն ինձ համար գերակայ Հայաստանի ազգային պետական շահ և հայ ժողովրդի անվտանգ գոյությունը աշխարհում է առաջին հերթին բնականաբար Հայաստանի Հանրապետությունում։ Եթե ուզում եք իմանալ, այո, ես ֆոբիա ունեմ, ովքեր Հայաստանի վրա են գալիս, և դա նորմալ ֆոբիա է, այնպես ինչպես այսօր ուկրաինացիները չեն կարող ռուսասեր լինել։ Մանավանդ Բուչա քաղաքի բնակիչները վստահ Մարիուպոլի հետ ռուսասեր չեն, եթե ռուսասեր են, ուրեմն ոգեկան հիվանդ են, կարծում եմ այդ խնդիրը չկա նույնը մեր պարական։ Ուրեմն հիմա այս պայմաններում դուք տեսնում եք, որ գողապետությունը որպես 5-րդ շարասյուն, որ խցկվել ազգային ժողով, ըստ էության երկիրը չի թողում հանգիստ վիճակում կառավարելու, աշխատելու, դա առաջինը մտքի ինֆանտիլության հետ կապ ունի, որտեվ եթե դուք օպոզիցիա եք կամ ընդդիմություն, նորմալ դուք պետք է ավելի լավ ծրագրեր առաջարկեք, ավելի լուծելի խնդիրներ և անշխատեք, որ երկիրը լինի ավելի գրավիչ, սա քաղաքականության մեջ այդնի է որպես փափուկուժ, փափուկուժը երկրի հմայքը ներկայացնող պատկեր է, եթե Հայաստանում քաղաքական գործընթացին, եթե դուք կերուից կամ մոտիկից նայում եք, այսպիսի երկրին ոչ մեկն է չի ուզում օգնել, որովհետև սրա նախագահները, հիմա մոռանում եմ, Արցախում և Հայաստանում այնքան նախագահ է բուծվել, որ դրանք երկու 10-20 միավոր կլինեն, դրանց վարորդներ, չգիտեմ ինչեր, և այլն էլի, հիմա սրանք տեսնում եք, որ ինչ զազրելի պատկեր են առաջացնում համաշխարհային անվտանգության առաջ, մանավանդ ուրեմն գերմանական կերխաճի շեսնող ռուսական զետով, ուրեմն սա այլանդակում են նաև այս վիճակը, պատկերացնում եք հիմա այն ֆրանսիացուն, որը հայ ժողովրդի նկատմամբ գիտեք ինչ վերաբերմունք կա, հարգանք և այլն, մեկ էլ Արցախի, որին շատ-շատ ինքը օգնել է, թեկուզ ֆրանսիացիական ուրեմն ջանքերով, և ահա Արցախի մուտքի վրա տեսնում է գերմանական կերխաճի կեսը, որը Ուկրաինայում ավելի մահ է տարածում, որը սրանք մեր պետության թշնամիներն են, ազգանունեն ինչպես ուզում եք դրեք, հայ, վրացի, թուրք, չգիտեմ ինչ, հիմա այստեղ ինչ եմ ուզում ասեմ, և ահա դեսեք հերթական պետություն ապակայունացնելու հերթական փորձն արվեց, որը հիշեցնում էր կարտոլ տնգելու գործընթաց, այդ դրոշներ տնգելով ման էին գալիս, այստեղ այդ պետական հանցագործություն է կատարվում, ինչու, բոլորին պարզ է, թե Արցախի երագույնը նման այդ կտրվածքով ինչու է ստեղծվել, դա ստեղծվել է ժամանակին ինքնորոշման իրավունքի և այլի պարագայով Արցախի հնուրում պետության ինքնորոշման իրավունքը տեղացնելու համար և ոչ ավելի, և ընդհանրապես Հայաստանում չի կարող ավելի գերական մի բան լինել, քան երագույնն է հայկական, բացառված է, և ահա այստեղ որպեսի նսեմացնեն երագույնին, այսինքն Հայաստանի ազատ անգախ պետականությունը և Հայաստանը ներկայանա որպես հավանաբար, հա, կալմիկյա այս անգամ, ուրեմն Արցախի դրոշը ձեռները արշավը կազմակերպում մարդկանց, էժանացնելով սրբազան ուրեմն երագույնին, և դա վերազմը ժողովրդի մեջ տարածվեց, որ կարտոլ տնգողների արշավը գարնանացան ժամանակ, հավանաբար այստեղ նկատ ունեն նաև Սերժ Սարգսյանի սալյարկա, ուրեմն գողացած սալյարկայի հարյուրավոր տոննաները, հասկանում եք, հիմա սրտիցավով եմ ասում, բայց ոչ վախենալու, նկատի ունեցեք, ուրեմն հիմա անցնենք երկրորդին, դուք գիտեք, որ Մետրոպոլյան, այսպես ասած մեր դարավոր հազարամյակների բարեկամը, որին 1000 տարեկան չկա, գիշեր ցերեկ Հայաստանը ուզում ներդնել սեփական լեզուն սեփական մշակույթի նկատառումով, ես բոլոր միամիտներին ասեմ, որոնք իրականում ուզում են, որ ռուսերեն լեզուն սովորեն իմանան, Ռուսաստանի լեզուն իմպերիական այսպիսի ուրեմն ձգտումների պարագայով լեզվի հարց չէ, դա իր մտածողության մշակույթի մուտանների աճեցման միջոց է, ուրեմն դրա համար ես օրինակ չգիտեմ որևէ այսպես դեպք, որ անգլիացիները որևէ երկիր անգլերը ներդնեն, նույնիսկ Ռուսաստան կամ ֆրանսիացիները իրենց լեզուն ներդնեն
ուրիշ երկրներ։ Ինչու՞։ Որովհետև մարդիկ ուղեղ ունեն, եթե տվյալ երկիրը նվաճումներ ունի մշակույթի, տեխնոլոգիաների, գիտության եւ այլ բարականերով, նրանք իրենք կամավոր կսովորեն ուրիշ լեզուներ։ Հասկանում եք, օտար լեզուներ։ Ուրեմն մեզ համար առաջին օտար լեզու ռուսերենը, չպիտի ռուսերենի ուրեմն ռուսաց դպրոցների ձևով ներդրվի Հայաստան։ Դա մենք դժվարությամբ հաղթահարել ենք, իհարկե մենք ունենք հսկայածավալ ռուսախոսների մի հատված են Հայաստանում, որը մոնոէթնիկ է, եւ ռուսերենը բարձր որ խորենացու ժամանակներից չի եղել։ Հետեւ Ռուսաստանի կողմից ռուսերենի ապարտադրումը ունի բացառապես իմպերիալիստական գաղութային նպատակ։ Սեփական հիվանդ պատկերացումները մեր ժողովրդի գիտակցության մեջ երեխաները տեղավորելու համար։ Դրա համար հարցի լուծումը կա։ Առաջին, Հայաստանի Հանրապետությունում եւ աշխարհասփյուռքահայության համար մեր հայոց լեզվից հետո շատ կարևոր է անգլերեն լեզվին տիրապետելը, որովհետեւ դա համաշխարհային տեխնոլոգիան է, համաշխարհային զարգացումն է եւ հաղորդակցությունն է գլոբալ իմաստով։ Երկրորդը, մեզ համար չափազանց կարևոր է ֆրանսերեն լեզվի իմացությունը, որովհետեւ որը մեկը չի կարող հակառակն ասել, որ ֆրանսերեն լեզուն համաշխարհային մշակույթի քաղաքացիական հիմնական լեզուներից մեկը չէ։ Մանավանդ, եթե մենք նկատի ունենանք Կիլիկյան Հայաստան, դրանից առաջ, դրանից հետո մեր սերտ կապերը ֆրանսիական մշակույթի հետ, եւ դա ուրեմն դրա սիմվոլն է, մենք ունենք, չէ՞, մեր անզուգական շարմազնավորը, մնացածների մասին չեմ ուզում ասել։ Եվ ֆրանսիացիները երբեք Հայաստանին չեն բարտադրել ֆրանսերեն լեզու։ Մարդիկ սիրով ուրեմն ֆրանկաֆոն են դառնում հայոց լեզվի բազայի վրա, բացառապես, որովհետև այդ լեզու գրավիչը ֆրանսիայի մշակույթի համաշխարհային է, հումանիստական է եւ այլն եւ այլն։ Ես ցավով հետեւյալն եմ ուզում արձանագրել, եւ դա մեր ժողովրդի եւ մեր պետականության արմատական սխալն է։ Գերմաներեն լեզուն Հայաստանից դուրս է մղված, դա ոճիր է։ Ինչու՞, որովհետև Գերմանիան եղել է, Գերմանիան աշխարհը վերածվել է նորից Եվրոպայի տեխնոլոգիական նվաճումների խոշորագույն կենտրոնի։ Գերմաներեն լեզուն մեզ համար խիստ անհրաժեշտ է տեխնոլոգիական ճեղքումների զարգացման եւ այլնի համար, սա երբեք չմոռանաք։ Գերմանական փիլիսոփայությունը մրցակից չունի կլասիկան, գերմանական դասական երաժշտությունը ընդհանրապես իր հետ չունի որևէ մեկի մրցակցությունը։ Այստեղ ընդգրկեք նաև Ավստրիան իր ծաղկուն մշակույթով, իր ավանդույթներով եւ այլն, եւ դա խիստ անհրաժեշտ է մեր քրիստոնեական քաղաքացիական մշակույթի զարգացման համար։ Հիմա գալիս ենք Ռուսաստանին։ Այն ոչ մեկը ռուսերեն լեզվին դեմ չի, անշուշտ, բայց Ռուսաստանը թող լինի այնպիսին, որ գրավչություն ունենա եւ մարդիկ ուզենան ոչ թե ուրեմն դիմը պայքարեն, այլ նաեւ կարիք ունենան անպայման սովորելու, անպայման, ուրեմն, բայց ոչ վարդադրանքով։ Իսկ մեր հայրենակիցներին, ովքեր հայրենադարձության խնդիր ունեն եւ Ռուսաստանից են գալու, իրենք մեր պետականությանը իրավունք չունեն բարդադրել ռուսերենով դպրոցներ բացել, իրավունք չունեն։ Ուրիշ բան կա, ես կարծում եմ, որ աղետի եզրին հասած քայքայված հայկական դպրոցները շատ արագ պետք է վերականգնվեն։ Մեր դպրոցները, հայկական դպրոցները պետք է վերականգնվեն շատ ուրեմն արագ եւ լավ տեմպերով։ Հենց կրթության նախարարության խնդիրը սա է, ուրեմն հայոց լեզվի մասին օրենքը պահպանելու, գումարած դրան։ Այդ դպրոցներում լավագույնս պետք է ուսուցանվեն հայկական, ուրեմն, հա, հայկական դասարաններում ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն, այս ընտրության, սա միայն այս ձևով։ Իսկ ինչ վերաբերում է ռուսերենով դասարանների գոյությանը, այո, դա պիտի լինի, ուրեմն, ոչ նրանց, ովքեր ռուսախոս են, ռուսալեզու, հայերի համար պիտի լինի մի պայման, վերադարձողների հատկապես, և Հայաստանում հայերենի լեզուն, մայրենի լեզուն մոռացածների։ Խայտառակությունը Երևանի կենտրոնում
հայը քայլում է իր մայրենի լեզուն ռուսերենն է։ Ես ինչու եմ ասում, որտեղ ուտար լեզվով ուրիշ պրոբլեմ մենք չունենք։ Եվ այսպես ուրեմն, դա նշանակում է, որ պիտի կրթության նախարարությունը մտածի մեր հայրենադարձող հայրենագիտների երեխաների համար, որ նրանց ռուսերենով դասարաններ ընդգրկելով առաջիկայում մի քանի տարվա ընթացքում տեղափոխի հայկական դպրոցներ, հայկական դասարաններ, պարզ է բարեկամներ, ռուսերեն դասարանից հայկական դասարան, սա ձեր ճանապարհն է, ոչ մեկը չամարձակվեք, բերեք օտար լեզու, պարտադրեք մեզ։ Եվ այս պայմաններում նկատի ունեցեք, մեր ժողովուրդը շատ հումանիստ է, մեր մշակույթը շատ բաց մշակույթ է, նա ազատ դարերի ընթացքում փոխակերպվել է, փոխվել է, համագործակցել է, տավեր վերցրել է, Սերդի Բաբախյանի նման աշխատանքի ձևով, և նա օգտագործել է որպես գործիքակազմ օտար լեզուներ, ռուսերեն այդ գործիքակազմի մասերից մեկն է, և որևէ լավրով ֆոկուսներ չանի, ուրեմն, և իրեն թող չհակադրի այլ ժողովուրդների։ Եթե Ռուսաստանի քաղաքական վերնախավի իմաստություն ունենա, և այսօր էլ իրենց խորտակված Մոսկվա նավը Սևծովում, որտեղ բնականոր թուրքական գործոնը առակ հզորանում է, հակագշռում է, չէ՞, ուրեմն ուրիշներին ոչ չպիտի պարտադրի, պարտադրանքը դա չպիտի լինի, պիտի իմանա, որ դա ծնում է թշնամանք, այնպես ինչպես իրենց թշնամանքի արդյունքով ունեցան ավելի հզոր, ավելի կազմակերպված, ուրեմն Ուկրաինա, որի հետ հարց լուծելը կարծում եմ, որ այնքան էլ հեշտ չի, սա փոքր Հայաստանը չի, ուրեմն որպես բարեկամի կազմակերպես ուրիշ հորդաների արշավանքը դաշնակցի վրա քո հարցերը լուծելու համար և հավեր կոնֆլիկտը ներդրածելու կառավարես այդ ժողովուրդներին։ Հիմա ես հարցն եմ պիտի փակենք, ուրեմն այո, ռուսերենը պիտի սովորեն առաջին հերթին, բայց անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, նաև չինարեն, որտև հսկա մի քաղաքագրթություն ոտի վրա է բարձրացել, ավելին ասեմ, մեր երկրով, սիրելի բարեկամներ, շատ հետաքրքրված է լավագույն հնագույն մշակույթ ավանդույթ ունեցող մի գիգանտ, և դա Հնդկաստանն է, գուցե հնդկերենը պետք է դառնա ուսումնասիրության առարկա, որովհետև մենք պարտավոր ենք հնդկական մշակույթ քաղաքական ավանդույթ մտնել իրենց լեզվի իմացությամբ, բայց բնական է, որ սրանցից ոչ մեկը մեր լեզվին, հայոց լեզվին չի կարող մրցակից դառնալ և դուրս մղել։ Ընդ որում հիմա ամփոփենք այսպես ռուսախոս հայ բարեկամներին, մեր ցեղակիցներին, ձեր երեխաները 4 տարի, 5 տարի հայկական, ռուսական դպրոցներում սովորելու աշխանաբար պիտի պատրաստեք հայոց լեզվով իրենց կրթությունը շարունակելուն, ուրիշ ոչինչ, սա նոր բան թող ձեզ չթվա, եթե նոր էր, լավ յուրացրեք և ականջների ուղարեք։ Իսկ կրթության նախարարության առումով ասեմ հետևյալը, բարեկամներ, դուք պետական կառավարչական ապարատում, հիմնարկներում, փողոցում տեսնում եք, ուրեմն պրոլետարացած հայոց լեզու, այն ոսկեղենիկ Չարենցյան լեզուն, Տերյանի լեզուն մենք այլևս չունենք, պետական հիմնարկներում խոսում է գրեհիկ, ժարգոնատիպ, պրոլետարացած հայոց լեզուն, և սա անարգանք է Մեսրոպ Մաշտոցի, Խորենացու, Դավիթ Անհախտի, Նարեկացու և հայ մշակույթը ստեղծած գիգանների հանդեպ, անհարգանք է Կոմիտասի հանդեպ, հարգանքի բացակայություն է մեր ոսկեղենիկ գրապարի հանդեպ, որոնք համաշխարհային քաղաքագրության գանձարանի գանձերն են, ուրեմն մեր դպրոցի խնդիրը, բուհերի խնդիրը, հայոց լեզուն բարձրացնելու մեջ է, նաև օտար լեզու զուգորդումով, որոնց մեջ ռուսերենը առաջին տեղ չէ և չի կարող լինել, ասեցի, որտեղ նրա նպատակ իմպերիալիստական է, ուղեղը հոգին պղտորելու համար է, մուտաններ աճեցնելու համար է, լրտեսներ աճեցնելու 5-րդ շարասյուն ստեղծելու նպատակ է հետապնդում, հետևաբես դա մերժելի է։ Ուրեմն ես եմ այն խնդիրն է, որ ես ուզում էի ասեի այս կապացությամբ, իհարկե սրանք հաճելի խոսակցություններ չեն, բայց մենք պետք է իմանանք, որ մեր կյանքը և մեր պետականությունը տատանվում է,
մենք արյան գնով, կյանքի գնով, համաշխարհային հայությունով, Հայաստանի Հանրապետության պետական անկախությունը կորցնելու իրավունքը չունենք. Դրա համար պետք է մշակվի, սա վերջին բլոգն է, որ ասում են, և մշակվում է, ուրեմն արտաքին քաղաքական հայեցակարգ, և դա ապաշրջափակման կամ հայկական խաչմերուկի քաղաքականությունն է. Սա Հայաստանին կվերադարձնի նախկին փառքին, իհարկե դա դժվար կլինի, դա ուրեմն մեզ կտանի, կվերադարձնի այնտեղ, որտեղ պետք է լինենք. Ես ասեմ նաև, որ պատերազմի պարտության մեջ հետևյալն է, եթե սրանով ավարտենք այն պատերազմը, որտեղ մենք տանուր տվեցինք աղետալիորեն, դա նաև սովետական բանակի մոդելով կառուցված բանակն էր. Դուք տեսնում եք, որ սովետական բանակի մոդելով կռվող ռուսական բանակ ինքը հերթական ծախողումներ, պարտություններ է կրում, իրենից մի քանի անգամ, բազմաթիվ անգամեր թույլ ուկրաինական բանակի հանդեպ. Այդ իմաստով ուկրաինական բանակը չափազանց ուրեմն ուժեղացել է. Դա նշանակում է, որ իրենք ճիշտ ճանապարհի վրա են, իսկ մենք խոսում ենք. Երկու պատերազմից հետո տարի ու կեսը զբաղված ենք փողոցում կարգու կանոն հաստատելով ազգային ժողովի ուրեմն աշխատանքները ծախողելու գողապետության անկայունություն առաջացնելու աշխատանքով. Եվ այսպես ուրեմն, նաև այսպիսի մի բան կա, առաջարկ ունեմ ուրեմն ռևանշիստներին, որոնք ուրեմն գնացին, արշավեցին կարտոլ տնգելու առաքելությամբ Ստեփանակերտ, ռուս խաղապահները մուտքը արգելեցին. Հայտնի է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության իրավիճակի գնահատականը, արժևորումը եւ այլն. Բայց դրա հետ միասին ես իրենց առաջարկում եմ, որ գիշեր ցերեկ ցույցը գործատու լեկանով սոցիալական պետության սեփական ինստիտուտների սեփական կառավարության դեմ, քանի որ ձեզ արգելել են ուրեմն Ստեփանակերտ մտնել ռուս խաղապահներն, առաջարկում են ցույցերը շարունակել Ռուսաստանի դեսպանատան դիմաց, որտեղ ռուսական պետությունն է, որ ձեր արգելել է մտնել այնտեղ, և տգիտությունը, բացարձակ ապուշությունը կարող է մարդկանց հուշել, թե Ալիևն ու Փաշինյանը իրար հետ պայմանավորվել էին, իսկ տահաղորդել ազատություն ռադիոկայանը, որպեսզի իրենց թույլ չտան մտնել Ստեփանակերտ, և թույլ չտվողը ռուս խաղապահն էր, կրկնեմ, հա, ցույցերը շարունակեք Ռուսաստանի դեսպանատան դեմ, դուք դրանով կապացուցեք, որ մեր երկրի ուրեմն շահերով ապրող ուժեր և ոչ հինգերորդ շարասյուն կամ քայքայիչ աշխատանք տանողներ. Այնպես որ և իշխանություններին էլ հիշեցնեմ, դուք գիտեք, որ Ուկրաինայում ձերբակալվել է ուրեմն Պուտինի մերձավոր ընկերը լրտեսության մեղադրանքով, և այսպես ուրեմն ինչեր ազգանունը, Մեդվեդչուկը, մեր Մեդվեդչուկները թափառում են փողոցում, պետական հիմնարներում և այլն. Ազգային անվտանգության ծառայությունից մեր ժողովուրդը սպասում է մեր Մեդվեդչուկների հայտնաբերմանը, ներկայացմանը և այլն և այլն. Եվ դժբախտաբար մեզ մոտ դրանք շատ ավելի շատ կլինեն, բայց դե կարելի է ուրեմն տեղ գտնել և սրանց մեկուսացնել. Առանց սրանց մեկուսացման մենք պետություն չենք ունենա, նկատի ունեցեք. Եվ վերջին պահանջը, կարող ենք գոհ լինել վարչապետից, դժգոհ կարող ենք լինել, պրոբլեմ կա, չկա եւ այլն. Հայաստանում այո իշխանապողություն պետք է, բայց այդ իշխանապողությունը պետք է լինի հերթական օրինական ընտրությունների շրջանում. Օրինակ, մենք որպես կուսակցություն պատրաստվում ենք հերթական ընտրություններին. Եթե ծայրահեղ վիճակ է, արտահայտ ընտրություններ, ուրիշ ոչ մի ֆոկուս, ոչ մի ապուշ տկետ, ուր իշխանապողություն բառաչելով թողնորից փողոցներ չեննեն, ուրեմն կա ճանապարհը և դա ժողովրդավարությունն է, դա մեր բրենդն է, մեր ժողովրդի ուրեմն այսպես ասեմ, հա, միակ ներկայանալի հզոր մի բանն է ժամանակի շարման իմաստով, իսկ նոր հայական կազմին պիտի խորտորել, որ նվիրվեք ուրեմն Հայաստանի բանակի վերակառուցման այնպես ավելին, քան ձեր պապերը
ռուսական բանակի շարքերում գրվում էին գերմանական հորդաների դեմ, դրանից ավելին, դուք պարտավոր եք այսպես, և բանակի ռուսական, և հիմա ռուսականի խնդիր չի, օտար բարքերով բանակը մեզ համար կործանվար էր, արդյունքը տեսանք մեր ռազմիդաշտեմ, եվ այլն, ստեսություն ձեզ, բարեկամներ, լավ մնացեք, տողորվեք հավատով, և ըստ կանխատեսումների պատրաստվեք, ինչպես ասում են, երկար տևական վասքի, ուրեմն, որովհետև պարզե, որ Ուկրաինան աշճանաբար վերածվում պատերազմ մոդելի իմաստով երկրորդ Աֆղանստանի, և այն սովետական միությունը, որ գործանվեց Աֆղանստանի պատերազմի հորձանուտների մեջ, թուլացած գողապետության վերածված Ռուսաստանը չի կարող Ուկրաինայի ուրեմն տափաստաններում, խուդորներում հաղթել նորագույն տեխնոլոգիաներով, հայրենիքի համար անվերջ նվիրումով և կրթված գեներալիտետով կրվող բանակի հաղթանակը չի կարող ունենալ։ Հետևաբես մենք պարտավոր ենք այս բոլորը հաշվի առնել առաջին հերթին մեր երկրի անվտանգությունը, արդիականացումը կազմակերպելու համար և որոնել այն հավասարակշռությունը, որը մեզ դուրս կբերի ապաշրջապատման և քիչ շատ տաների հարաբերությունների հաստատման և Թուրքիայի և ուրեմն Ադրբեջանի և Վրաստանի, Եգրանի և այլնի հետ հավասարակշռությամբ հայեցակարգը դա թույլ է տալիս, և այսպես, և ուրեմն Ադրբեջանի, ուրեմն էйֆորիայի, հա, և էթնոատելության, ֆաշիստական դրամատրության ղեկավարությունը պիտի հասկանա, հատկապես ԿԳԲ-ի շնիկի տղա նախագահը պիտի հասկանա մի բան. առանց Հայաստանի իրենք անկախ լինել չեն կարող, դա բացառված է։ Հետևաբես վերադարձեք տարածքի շրջան, Հայաստանի հետ շահերի համադրման ճանապարհով մոդուս վիվենդին պետք է գտնել, և այդ դեպքում տարածաշրջանից դուրս կգան բոլոր խառնավիշներ, առաջին հերթին Ռուսաստանը, բայց դա չի նշանակում Թուրքիայի ներթափանցում, որպես նրան փոխարինող։ Մի բան եմ ասելու, երբ հայի հետ խոսում ես, հենց ասում ես թուրքական, ռուսական գործոնի թուլացում, այս սարսափած ուրեմն ուղեղը անմիջապես, բա ասում է Թուրքիան ուժեղանում, Թուրքիան չի ուժեղանում, երբ մենք մերժում ենք ռուսական օրենտացիան, դրա այլ ընտրանքը ամենևին էր թուրքական օրենտացիան չի, այլ դրա այլ ընտրանքը իսկական գերակայությունը հայկական օրենտացիան է, ուրեմն մեր բանաձևն է հայկական օրենտացիա, որը թույլ է տալիս բոլոր երկրների հարաբերությունների կարգավորում ըստ պետությունների շահերի, մշակութային քաղաքակրթական կոդի, ժողովրդավարության և այլն։ Կրկնեմ, հա, երեք ուրեմն նորից բառաչումներ են սկսվում, ես ինչ է կատարվում, նախ ինչ է կատարվում, բարեկամ, Ռուսաստանը ինքը իրեն անգում է դնում, դուք ուզում եք պոչից կախվել, ուզում եք քտածակից, ուզում եք մյուս տեղերից, ինքը անգում է դնում, դուք չէ, որ Հայաստանը չի կարող ոչ Ռուսաստան վերածնել, ոչ էլ մերցնել, հետևաբես սեփական տգիտությունը ժողովրդի վզին մի փաթաթեք, ուրեմն ինքը անգում է ունենում, ինչպես ունեցել է 14 թվին, ինչպես ունեցել է 90 թվականին, իսկ այս անգամ ես ենթադրում եմ, որ ուրեմն հավաքական արևմուտքը կամ քաղաքագիրթ մարդկությունը թույլ չի տալու վերածնվելու ուրեմն այնպիսի Ռուսաստան, ինչպիսին կա, այնպես ինչպես թույլ չտվեց արևմուտքը, որ վերածնվի այնպիսի Գերմանիա, ինչպիսին կար Հիտլերի ժամանակ, դա կլինի հավանաբար ժողովրդավարական և այլն, և դա մեզնից կախված չի, քանի որ կախված չի, այսօրվանից նախապատրաստվեք հավասարակշռության հայեցակարգի կատարմանը, իրականացմանը, և վերանայեք հայկական հին դոգմաները, որ նաև ներդրված են, նաև սարսափազդու են, նայում եմ, ուրեմն ծանոթում եմ, ես կան ասեմ զավեշտի համար, 4 կիլո, 4 մետր բոյ ունի, մանդավարժականում ման է կարես, ուրեմն ամեն թևը 80 կիլո է, և եթե թողես այնտեղ կարող է մարդկանց հոշոտի ֆիզիկապես, հենց թուրքի անուլսում մուկ է տարնում, ինչ եք սարսափում են անմիջապես, ու եթե տղամարդեք ուղեղներ տաշխատեցրեք, մեր կենսաձևը գտնենք և ապրենք ուրեմն հարևանների հետ ոչ թե բարեկամությամբ, բլեխնի արեք,
ոչ մեկը բարեկամության, երջանկության մասին չի խոսում, այլ հարաբերությունների կանոնավորման մասին է խոսքը, եւ այս կուրսը այլընտրանք չունի, եթե ուզում եք Հայաստան մնա, իսկ եթե ուզում եք մոնղոլ թաթար դառնալ, դուք կարող եք գնալ Թաթարստան եւ կարող եք գնալ Ղազան, վերածվել մոնղոլ թաթար, ոչ մեկը ձեզ չի խանգարում, այնպես որ պիտի աշխատել, գտնել եւ ունենան, այսպես ասեմ, այդ մեր նշաձողը կամ մոդելի այն վիճակը, որ կա. Առաջին հանրապետությունը ծնվեց Ռուսաստանի ռուսական ուժի բացակայության պայմաններում եւ երկու տարում 11 հազարանոց Հայաստանը վերածվեց, ուրեմն 65-71 հազարանոց պետականության իր զինված ուժերով եւ այլն. Նա ներքին պայթեցում ունեցավ եւ այդ ներքին պայթեցումը կատարեց հայ տականք, հայ բոլշևիկը, որոնց արցանները փողոցներում թափառում են, անուններ եւ այլն. Հայաստանում շրջաններ կան, որտեղ բոլշևիկների գերեզմանոցները վերածվել են, մնում են որպես արցաններ։ Սրա մասին ես ժամանակին ձեզ կասեմ։ Հայաստանը պետք է աղտեղությունից մաքրվի եւ առաջին հերթին բոլշևիկյան ազդեցությունից եւ ուրեմն օտար պետության հպատակ լինելու ձգտումից։ Մնացածը քննարկեք ձեր աստվածներին, ձեր արքաներին եւ մենք կունենանք Հայաստան։ Ուրեմն ես եսքան եմ, հաջողություն ձեզ, մեր ասածի մեջ չտեսնեք թշնամանք, բայց եթե ուզում եք նաև տեսեք, որտեղ մենք պատրաստ ենք նաև մեր հայրենիքը պաշտպանելու, այնպես ինչպես իհարկե այսօրվա օրինակով ասենք, ուկրաինացիները արյան վերջին կաթիլով պաշտպանում են հայրենիքը, եւ մի մեղադրեք, ես Ուկրաինա չեմ պաշտպանում եւ ընդհանրապես ոչ մեկին չեմ պաշտպանում, մեր կարծում եմ Ուկրաինա մեր պաշտպանության կարիքն է չիզգում, որտեղ նրան հովանավորում է Միացյալ Նահանգների նման հզոր պետություն, արևմուտք, համաշխարհային հանրություն եւ այլն։ Ես մեր տեսակետ պաշտպանելով Ուկրաինան, այսօր մենք պաշտպանում ենք Հայաստանի ազատությունն ու անկախությունը եւ վերածնման արդիականացման շանսը։ Հետևաբար գծե ժողովրդավարությունը, որը համաշխարհային միակ այսօրվա իմաստով ուրեմն լուսավոր գաղափարն է, բայց որ ավելի շատ պետք է Հայաստանի ներքին կյանքի համար, որ մեր ժողովուրդը շնչի, արարի եւ ծաղկեցնի իր հնամենի հայրենիքը։ Ուրեմն, այսքան հաջողություն ձեզ, մենք կհանդիպենք այլ բարեկամներով։